Orizonul շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների առաջնորդների 3 Մոսկվայում կայացած հանդիպումից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը Կրեմլում առանձնազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Մենք ձեզ հետ մշտական կապի մեջ ենք քննարկելու երկող մորակարքի հարցերն ու տարածաշրջանային խնդիրները։ Այնուամենայնիվ հարցերը միշտ շատ են, դա ակնհայտ է, վկայում է մեր երկխոսության ինտենսիվության մասին։ Ես մեր երկողմ ձևաչափով զրույցի սկզբում կցանկանայի նշել, որ նախորդ տարվա կտրվածքով դիտարկում ենք առևտրաշրջանառության զգալի աճ, շարունակվում են ներդրումները, ակտիվորեն շարունակում ենք աշխատել Ղարաբաղյան խնդրի կարգավորման ուղղությամբ երկողմ ձևաչափով Ադրբեջանի գործընկերների հետ միասին։ Հարցերը շատ են, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու հնարավորության և բոլոր թեմաների շուրջ խոսելու համար։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Հոբելյանական գագաթնաժողովի կազմակերպման եւ ավանդական ջերմ ընդունելության համար։ Իհարկե, Հավաքական անվտանգության պայմանագրի 30-ամյակը եւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 20-ամյակը նշանակալի իրադարձություններ են, եւ կարծում եմ մենք ունեցանք շատ բովանդակալից խոսակցություն։ Շատ կարեւոր է, որ այդ խոսակցությունն ուղված է ապագային մեր կազմակերպության հետագա զարգացմանը։ Իհարկե, ամիս էլ չի անցել Ռուսաստանի Դաշնության իմ առաջին պաշտոնական այցից հետո։ Մենք այն ժամանակ էլ ունեցանք շատ բովանդակալից խոսակցություն, և ինչպես դուք ճիշտ նկատեցիք, մեր երկկողմ մորակարգն այնքան հագեցած է, որ կարելի է ավելի հաճախ հանդիպել։ Մենք գտնվում ենք մշտական կապի մեջ, հաճախ հեռախոսազրույցներ ենք ունենում։ Տնտեսության առումով ցանկանում եմ նկատել, որ մարտ ամսին որոշակի անկումից հետո նկատվում է երկկողմ տնտեսական կապերի ակտիվացում։ Մենք տեսնում ենք ներդրումային հետաքրքրություն ռուսական բիզնեսի կողմից, որն ուզում է ներդրումներ կատարել Հայաստանում, և գիտեմ, որ այս հարցում դուք եւս քաջալերում եք Ռուսաստանի գործարարներին, որպեսզի նրանք ներդրումներ կատարեն Հայաստանում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար։ Իհարկե, հույս ունեմ, որ այսօր կքննարկենք նաև տարածաշրջանի անվտանգության, կայունության, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման, ինչպես նշեցիք մեր համատեղ հայտարարության մեջ, նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի կարևոր դերակատարման հետ կապված հարցեր։ Կցանկանայի ձեզ հետ կիսվել որոշակի տեղեկատվությամբ, այնպես որ ևս մեկ անգամ շնորհակալ եմ հանդիպման համար։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից տեղեկացրել են, որ նախնական պայմանավորվածությամբ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի հանդիպումը տեղի կունենա այս ամսվա ընթացքում։ Հստակ ամսաթիվը համաձայնեցման փուլում է։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը այսօր երկօրյա աշխատանքային այցով կմեկնի Բրյուսել, որտեղ նախարար Միրզոյանի նախագահությամբ կանցկացվի Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 4-րդ նիստը։ Նիստի ընթացքում կողմերը անդրադարձ կկատարեն Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի և տնտեսական և ներդրումային ծրագրի կատարման ընթացքին։ Ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության ուղղություններով համագործակցությանը։ Մտքեր կփոխանակվեն նաև առևտրատնտեսական և ոլորտային փոխգործակցության, մուտքի արտոնագրերի ազատականացման վերաբերյալ երկխոսության մեկնարկի հերանեկարների շուրջ։ Կքննարկվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Նիստին Հայաստանի պատվիրակությունը կգլխավորի Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, իսկ Եվրամիության պատվիրակությունը Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Այսի շրջանակներում Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հանդիպումներ կունենա նաև Եվրամիության տարբեր պաշտոնյաների հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է համաշխարհային առևտրային կենտրոնների ասոցիացիայի գործադիր տնօրեն Ռոբին Վան Պուենբրոքին, Ռենշին քաղաքաշինական ներդրումային ընկերության հիմնադիր Էդուարդ Մարությանին և ընկերության տնօրեն Լևոն Կասպարովին։ Հանդիպմանը վարչապետին է ներկայացվել Երևանում համաշխարհային առևտրի կենտրոն հիմնելու նախագիծը, որը արժանացել է նաև առևտրի համաշխարհային կազմակերպության հավանությանը։ Մանրամասը ներկայացվել են նախագծի առավելությունները, բիզնեսի համար ստեղծվելիք պայմանները և հնարավորությունները։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը հետաքրքրված է նախագծով և առաջարկել առաջիկայում շարունակել քննարկումները շահագրգիր գերատեսչությունների հետ, նախագծի իրականացման հնարավորությունները գնահատելու և համապատասխան գործողությունների ճանապարհային քարտեզ մշակելու նպատակով։
Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը Իրանի Իսլամական Հանրապետություն կատարած աշխատանքային այցի շրջանակներում հանդիպել է Իրանի նավթի նախարար Ջավադ Օջիի հետ։ Հանդիպման ժամանակ քննարկվել է գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրով նոր պայմանագիրը։ Նախարար Սանոսյանը առաջարկներ է ներկայացրել պայմանագրի վերականգնման հետ կապված։ Քննարկվել է նաեւ նավթի վերամշակման, բիտումի գնի հետ կապված հարցեր։ Նախարարը նշել է, որ Հայաստանում ակտիվ ճանապարհաշինական աշխատանքներ են ընթանում, սակայն բիտումի գնի հետ կապված փոփոխությունները որոշակի դժվարություններ են առաջ բերել։ Նախարարը նկատել է, ցանկալի կլիներ, որ բիտումը Հայաստան հասցվեր ավելի մատչելի։ Կողմերը հանդիպումը գնահատել են որպես դրական և կառուցողական։ Դիմադրություն շարժումը առավոտից մի քանի ուղություններով վերսկսել է անհնազանդության ակցիաները։ Մայրաքաղաքում փակվել են Տերյան, Աբովյան, Հովսեփեմին փողոցը, Բաղրամյան փողոցի Բարեկամություն մետրոյի հատվածը, Մաշտոցի փողոցի ծոթանավակայան տանող ճանապարհը։ Նոր Նորքում ևս փողոցներ են փակվել, փորձել են փակել Կիևյան փողոցը։ Բոլոր նշված ուղությունները ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում կարճ ժամանակ անց բացվել են և երթևեկությունը վերականգնվել է։ Ոստիկանության տվյալներով այժմ մայրաքաղաքում փակ փողոցներ չկան։ 414 ցուցարար բերման է ենթարկվել։ Շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանի հորդորով ակցիաները դադարեցվել են 11:30-ին։ Վերջինս տեղեկացրել է, որ երեկոյան հանրահավաք կլինի։ Հայաստանի քնչական կոմիտեն հայտնում է, որ այսօր ժամը 8:30-ի սահմաններում քաղաքական ընդդիմության կողմից կազմակերպված նախաձեռնության մի խումբ մասնակիցներ Կիևյան փողոցի 15 հասցեի մոտակայքում փակել են ճանապարհը, խոչընդոտելով այլ քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Նշված վայրում ծառայություն իրականացնող Հայաստանի ոստիկանության աշխատակիցները հորդորել են բացել ճանապարհը, փորձելով նրանց հեռացնել ճանապարհից, որի ընթացքում նախաձեռնության մասնակիցներից երկուսը ձեռքերով հարվածել են։ Ծառայություն իրականացնող ոստիկանի կրծքավանդակի շրջանին, ինչի հետևանքով վերջինս կորցրել է գիտակցությունը։ Կոմիտեն տեղեկացնում է, որ ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով ձերբակալվել է քաղաքացի Իգոր Յուրիի Խաչատուրովը, նշված է հաղորդագրության մեջ։ Աշխատանքային գոտում իրականացված խախտումների հիմքով պետական մարմիններին հնարավորություն կտրվի դադարեցնել լրագրողների հավատարմագրումը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ Արթուր Հովանեսյանի եւ Լիլիթ Մինասյանի հեղինակած զանգվածային լրատվության մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկումը տեղի է ունեցել Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստում եւ ստացել դրական եզրակացություն։ Ըստ էության մենք որևէ որպես այդպեսին խստացում, հա, նոր բան չկա։ Պարզապես, քանի որ օրենքը սահմանված է, որ հա, եթե ավելի այսպես պարզ ասենք, լրագրողները պարտավոր են, այսպես ասած, ենթարկվել տվյալ պետական հաստատությունը, որտեղ որ հավատարմագրված են եւ իրենց գործունեությունը իրականացնում, տվյալ պետական հաստատությունում գործող այդ աշխատանքային կանոնակարգը։ Եվ երբ որ տարվա մեջ երկու անգամ նմանատիպ խախտում թույլ կտրվի, պարզապես պետական մարմին հնարավորություն է տրվում ոչ թե դրատամիջոցին, այլ լրագրողին։ Շատ լավ, այսինքն որևէ լրատվամիջոց չի սահմանափակվում։ Ուզում եմ հավաստիացնել, որ եթե լրագրողները աշխատել են օրինականության շրջանակում կամ պետական հաստատության ներքին կանոնադրության շրջանակում, ապա այս փոփոխությունը ոչ մի հավելյալ բեռ իրենց վրա չի դրվելու։ Հատկապես եթե արդեն գործող օրենքով տրված է պետական հաստատությանը լիազոր տված է հնարավորություն դադարեցնելու հավատարմագրումը, սակայն դրա համար չկա կոնկրետ գործիքակազմ։ Սա ընդհանրապես այս օրենսդրական փոքրիկ բացն է լրացնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական նամակ է հղել Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևին ծննդյան օրվա արթիվ։ Վստահ են, որ մեր համատեղ ջանքերը ուղված կլինեն հայ-ղազախական համագործակցության ողջ շրջանակին նոր լիցք հաղորդելուն, այդ թվում եվրասիական ինտեգրացիոն մեխանիզմների եւ բազմակողմ կառույցների շրջանակներում, ասվում է ուղերձում։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.